պետության եւ ժողովրդի արժեքները չգնահատող, ամփորձ, իշխանության տենչանք ունեցող պատահականություններին բերել իշխանության, սակայն փողոցը մնաց անդրդվելի, եւ մենք պետք է ընտրություն կատարեինք իշխանության եւ արյունահեղության միջեւ։ Մենք կատարեցինք օրենսդրություն կուրացող ամբողջախառը ժողովրդի կամքը եւ հրաժարվեցինք իշխանությունից։ Ժողովրդավարություն բարբաշող ուժերը սկսեցին հակաժողովրդական, անմարդկային, անբարոյական եղանակներով փորձ կատարել, վարկաբեկել, հեղինակազրկել մեր կուսակցության համբավն ու տարեգրությունը։ Շինծու քրեական գործեր, քաղաքական հետապնդումներ, դագաղներ, ընտանիքի անդամներին եւ հարազատներին ահաբեկումներ, ազգը պառակտել սևերի եւ սպիտակների, սրանք էին ամեն գնով իշխանությունը հասնելու իրենց որդեգրած մոտեցումները։ Բաժանիր որդիրես սկզբունքով։ Համաշխարհային պատմության մեջ չես գտնի երկրորդ դեպքը, որ նման ռեպրեսիաներից հետո կուսակցությունը մնա կանգուն, հաստատակամ եւ տարբեր գնահատականներով ամենակայացած ընդդիմադիր քաղաքական ուժը այսօր։ Իշխանության գալը ինքնանպատակ չի լինում, սրանց նպատակը միակն է՝ ուրանալ ամեն ինչ, քայքայել դայելով ձեռք բերված ազգային արժեքները, չկանգնել ոչինչի առաջ, միայն պայպանել իշխանության աթոռները։ Դրա վառ վկայությունն է թիմ ընտրությունների վերջին զարգացումները։ Սրանք հաղթահարեցին անբարոյականության բոլոր սահմանները, բոլոր համայնքներում անխտիր կիրառեցին վարչական ռեսուրսներ, իրավապահների վրա ճնշում գործադրելով համատարած անմարդկային ճնշումներ կիրառեցին իրենց համակիրները չլնող քաղաքացիների վրա։ Այս ամենից հետո Հանրապետության համայնքների ճնշող մեծամասնություն կրեցին պարտություն, որից հետո սկսվեց ռեպրեսիաների երկրորդ փուլը։ Այն համայնքներում, որտեղ գործող իշխանությունը պարտություն է կրել, համատարած սկսվեց շինծու քրեական գործերով ձերբակալություններ, առավելագույն ձայները ստացած ընդդիմադիրների ցակտերի առաջնորդների գլխավորությամբ։ Սա ոչ այլ ինչ է, քան բռնատիրություն։ Էս էլ կանցնի, հավատացած եղեք։ Լորեցին մի ասասպասք ունի, ասում է՝ կրակը հանգչելուց առաջ բոց է տալիս։ Սա այս իշխանության անաստական վերջին ճիքերն են, եւ մենք պետք է լինենք համախմբված, որպեսզի կարողանանք դիմակայել, հակառակ դեպքում մենք կկորցնենք ամենաթանկը, հայրենիքը։ Եվ ցավալին նա է, որ այս քաղաքական արհավիրքը տեսնելով ժողովրդավարության կոչ անող միջազգային կառույցները լուր են։ Խնդրում եմ մի պահ հետադարձ հայացեք անցյալին, եթե այս ամենի 1%-ը մեր իշխանությունը աներ, ինչպեսի աղմուկ կբարձրանար միջազգային հարթակներում։ Ժամանակը կարճ է, որպես վերջաբան սրանք իշխանության սրընթաց վայրեջ կապող հեղինակության պայմաններում իշխանությունը պահելու համար պատրաստ են ոչ թե մեկ ձեռքը կտրել այդ գլխատեր այն ամենը, ինչ կխանգարի իրենց իշխանությունը։ Մեր հայրենափրկման նպատակներին հասնելու համար հարկավոր է տոկունություն, նվիրվածություն եւ սկզբունքայնություն։ Աստված պահապան մեզ, մենք ամոթով չենք մնա մեր սերունդների առջև։ Շնորհակալություն։